Իդեպ կառավարության այսօրվա նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանձնարարություն տվեց ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանին պայքարել, քայլեր ձեռնարկել ապատեղեկատվության դեմ, լինի դա սոցցանցերում թե լրատվամիջոցներում։ Նա իհարկե շեշտեց, որ մեր երկրում խոսքի եւ տեղեկատվության ազատությունը երաշխավորված է, բայց եթե որոշ հանցավոր շրջանակներ միլիոններ են ծախսելու սոցիալական ցանցերում, լրատվամիջոցներում հասարակական կարծիքի մանիպուլյացիաներ անելու համար, դա ազգային անվտանգության խնդիր է։ Ընդհուպ սոցիալական ցանցերում կան, այսպես ասած, հեղափոխական դրոշներով հանդես եկող ֆեյքեր, որոնք բռնությունների կոչեր են անում, ընդհուպ նախկին իշխանությունների ներկայացուցիչների հասցեին, ցույց տալու, որ մեր հեղափոխական շրջանակների հետ կապ ունեն։ Ըստ Փաշինյանի, այս տիպի մանիպուլյացիաները պետք է շատ կոշտ հակահարված ստանան և հույս հայտնեց, որ ազգային անվտանգության ծառայությունը կկարողանա այս հարցում ապահովել կոնկրետ արդյունքներ։ Այո, խնդիրը կա և ոչ միայն Հայաստանում։ Ժամանակակից աշխարհում տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս բարեխիղճ տեղեկատվական հոսքերին խառնել ապատեղեկատվությունն ու տեղեկատվական մանիպուլյացիոն աղբը։ Եվ ցանկացած մարդ հնարավորություն է ստանում հայոյել երբ և ինչ կան ուզում է, համառորեն ու հետևողականորեն, անանուն ու անկաշկանդ։ Այլ հարց է, թե ինչպես է հնարավոր ու ինչպես պիտի պայքարի դրա դեմ մեր ազգային անվտանգության ծառայությունը, կամ ընդհանրապես հնարավոր է պայքարել դրա դեմ առանց խոսքի ազատությունը սահմանափակելու։ Դրա համար նախ պետք է սահմանել, թե ինչ է մանիպուլյացիան։ Իդեպ, մանիպուլյացիան օրենսդրական կարգավորում էլ չունի և մեծ ցանկության դեպքում ամեն խոսքի մեջ էլ կարելի է մանիպուլյացիա գտնել։ Երկարաժամկետ կտրվածքում հարցի լուծումը սպառողի, այս դեպքում լրատվության սպառողի կրթությունն ու մեդիագրագիտությունն է։ Իսկ կարճ ժամկետներում կոնկրետ արդյունքների հասնելու համար պայքարի անհրաժեշտ գործիքակազմ և մեխանիզմներ են անհրաժեշտ։ Ազգային անվտանգության ծառայությունը վարչապետի հանձնարարականը կատարելու է շատ զգույշ և հանդարտ առանց խոսքի ազատությանը վնասելու, կառավարության նիստից հետո լրագրողներին ասել է Արթուր Վանեցյանը։ Հետևենք և հուսանք։ Լավ մնացեք։